Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի գարինի մեջ հադուկ բաբանվող տարածքներուն ավելցած է եւս մեկը։ Ադրբեջանական թատերանի երկու հայ ռազմաքերի թատաբարդերը 4 տարվա, իսկ 12 ռազմաքերի 6 ամսվա ազատազրկման։ Արման Թաթոյանի խոսքով հայքերիներու ազատազրկումները միջազգային իրավունքով արգելված բաժին են։ 1992 թվականի հուլիսի 3-ին զոհվեցավ Արցախյան ազատամարտի հերոս դուշմանը Վարդան Ստեփանյանը։ Արևմտյան Հայաստանը ամեն քինով ետ պիտի բերենք, Դիքրան Արձականցյան։ Ադրբեջանը գշարունակե փարփարոսաբար ոչնչացնել հայկական քերեզմանները։ Արնո Բաբաջանյանի 100-ամյակի միջոցառումներ նախատեսված են Երևանի հրապարակներուն եւ ակիներուն մեջ։ Աջակցինք Արևմտյան Հայաստանի հերոստանգերությանը։ Արևմտյան Հայաստանի գարինն է անկի մշակույթ եւ զբոսաշրջության դնորինության գոմե, Խնուսի գիրջերու միջով գտնվող տարածքը գրանցվել է որպես հադուկ բաբանվող տարածք։ Բնապահպանության եւ քաղաքաշինության նախարարության գոմե իրականացվող բնապահպանական քիդական հետազոտություններու նախագիծի շրջանակներուն, պաշտոնապես գարինի Խնուս Կավարի սահմաններուն գտնվող 5245.7 հեկտար տարածքը հայտարարվել է որպես հադուկ բաբանվող տարածք։ Գարինի հադուկ բաբանվող տարածքներուն գտնվին այնպիսի բնական կեղեցկություններ, ինչպիսին են Բալըկ լիճը, Ելդս կայակյուղի քարանցավը, մեծ և փոքր չերմուկները, Թորթումի լիճը և Չրվեժը։ Հարկելի հայրենագիցներ, մենք որպես Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի վաստակեր ենք իրավունք դեսնելու այս կեղեցիկ վայրերը։ Ուրեմն, եթե ունիք հնարավորություն, խորհուրդ կուտանք անպայման այցելել մեր նախնիներու հայրենիք Արևմտյան Հայաստանի բոլոր շրջանները։ Ադրբեջանական թատարանը ավարտել է գեղձ մեղադրանքով հարուցված քրեական գործերով 14 հայ ռազմակերիներու թատավարությունը, ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, վկայակոչելով ադրբեջանական լրատվամիջոցները Բաքուի ձանր հանցագործություներու թատարանին 14 հայ ռազմակերիներու թեմ քրեական գործի թատավարության ժամանակ թատախազը Ադրբեջանի սահմանը աբորինի հատելու համար պահանջած էր 2 մեղաթրյալներու թատաբարդել 5 տարվա ազատազրկման, իսկ մնացածներու համար թատախազը պահանջած էր 2 տարվա ազատազրկման։ Բաքուի թատարանը որոշում կայացուցած է Քեղամ Սերոպյանին և Հրաչ Ավակյանին թատաբարդել 4 տարվա ազատազրկման, իսկ մնացածին 6 ամիս։ Մնացած մեղադրանքները անոնց վրա են վերցված են։ Իսկ սպանե, անոնց մեղադրանքներ առաջացրվել են ահաբեկչություն և դիվերսիա, զենք պահելը, սահմանի աբորինի հադումը և այլ հոդվածներով։ Ադրբեջանը կշարունակի չի գադարել 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության պայմանավորվածությունները, մասնավորապես քերիներու վերաթարցը։ Արևմտյան Հայաստանը գտադաբարդե Բաքուի հերթական անարդար ու պրովոկացիոն քայլը։ Մեկ անգամ եւս կուզենք հրավիրել քաղաքագիրտ Երգենիեր ուշադրությունը այս հագահայ ու հագամարտկային երևույթի վրա։ Ադրբեջանի մեջ հայքերիներու թատաբարդումները ամբողջովին անհիմն են, արհեստական պրոցեսի արհեստական արդյունք, հայդարարած է մարդու իրավունքներու պաշտպանը։ Արման Թաթոյանը շեշտած է անոնց ազատազրկումները միջազգային իրավունքով արգելված բաժին են։ Ըստանոր, ադրբեջանական իշխանություններու գազմագերված յուրաքանչյուր թադավարություն գուղեկցվի ադրբեջանական լրատվամիջոցներուն մարդու արժանապատվությունը իրավունքները ոտնահարող հրապարակումներով, ինչը հադուկ կգադարվի ու կգրե գազմագերված փնույթ։ Ակնհայտ է, որ այս թադավարությունները արդակին աշխարհի համար նախատեսված շղարշ են։ Նրա համար, որ Ադրբեջանի մեջ ունենան քերիներուն ազատ չարցակելու արդարացում, իսկ այդ ընթացքին հասցնեն, որքան հնարավոր է շատ ռազմական քաղաքական օգուտներ ստանալ, նշած է Արման Թաթոյանը, հավելելով, որ այս վիճակը գոբիտ խախտում է մարդու իրավունքներու միջազգային պահանջները, այդ թիվին Ժնևի 1949 թվականի 3-րդ կոնվենցիային։ Վարդան Ստեփանյանը ծնած է 1966 թվականի մարտի 9-ին Երևանի մեջ։ 1973-1983 թվականներուն հաջողած է Երևանի Հովհաննես Թումանյանի անվան թիվ 32 դպրոցը։ 1983 թվականին Թիմերեզին կոմիսարիատ, որպես իրեն ուղարկեն Աֆղանիստան Տեսանդային զորամաս։ 1984 թվականին մեկնած է Աֆղանիստան ծառայելու և գրվելու։ 1986 թվականին վերադարձել է Աֆղանիստանեն հերոսացած։ 1986 թվականին ընդունվել է ԵԲՀ իրավապանական ֆակուլտետ։ 1988 թվականին ղեկավարել է Աֆղանիստանի մեջ ծառայած դղաներու գամավորական խումբը, որը կմասնակցեր Հայաստանի սահմանամերձ շրջանները պաշտպանելուն և Արցախի ինքնապաշտպանական մարտերուն։ Վարդանը մեկներ է Արցախ առաջին անգամ իբրև մարտական մարզիչ դեռ 1988 թվականին։ Անարցախի առաջին բանակի ստեղծողներ են մեկներ։
1989-1992 թվականներուն մասնակցել է Հայաստանի Հանրապետության Իջևանի, Նոյեմբերյանի, Արարատի, Վարդենիսի, Գորիսի, ԼՂՀ Շահումյանի շրջանի ինքնապաշտպանական, Գրգժանի, Հաթրութի, Խոջալուի, Լեսնոյի, Մալիպեկլուի ազատագրական մարտերում։ Շուշի և Լաչինի ազատագրման ժամանակ եղած ջոկատներն մեկի հրամանատարը։ Հաղթական շատ մարտերը 1992 թվականի հուլիսի 3-ին Արցախի Մարտունի շրջանի Մյուրիշեն քաղաքի մոտակայքին նահատակվեցավ հայ ժողովրդի լավագույն զավակներն մեկը՝ դուշման Վարդանը, մարտական ընկերներու Երոյի և Արայիկի հետ։ Վարդան Ստեփանյանը իդմահու բարգեվադրվել է մարտական խաչ առաջինաստիճանի շքանշանով Շուշի ազատագրման մեդալով, թաղված է երափլուրի մեջ։ Ախ Երանի այն մարդուն, որ մասի սարը դուն գփերե, Վարդան Ստեփանյան։ Ազատություն հերուստանգերության եթերով Դիքրան Արզականցյանը պատասխանեց Ռոզա Գաջեցի այն հարցին, թե արդյոք անիրադեսական գհամարի արևմտյան Հայաստանի քաղաքը և պատրաստակամ է այդ նպատակի համար պայքարիլ այն մարդկանց հետով կեր աշխատին այդ ուղությամբ։ Ի պատասխան այս հարցին, ան նշեց, որ պատրաստ է համագործակցել այն ուժերու հետ, որոնք կգրեն այս գաղափարը և աշխատանքներ կդանին այդ ուղությամբ, և իրենց ծրագիրներուն մեջ ընդգրկեն ինչպես Արցախը, այնպես էլ արևմտյան Հայաստանը։ Այս հարցին անհնարին ոչինչ չի գա։ Եկեք հիշենք, թե ինչպես 1918 թվականին Ադրբեջանը որպես պետություն ի հայտ եկավ, երբ անոնց մի առաջ որպես պետություն չէ եղած, մեզ պետք է հզորանալ, միասնականը լալ և համախմբվել աշխարհի խելացի հայ երիտասարդներով և զարգանալ տարբեր ոլորտներուն։ Գովգասի ժառանգությունը կհաստատեց շղնախի մեջ հայկական քերեսմանատան ոչնչացումը, որուն մասին նախապես տեղեկացուցած էր Արցախի Մոնումենթ Ոչը։ Արցախ Մոնումենթ Ոչը գահիտն է, որ հայկական քերեսմանատունը հիմնադրվել է 18-րդ դարի գեսերուն և կորձազության մեջ էր մինչև 2020-ի աշնանային պատերազմը։ Արփանյակային պատկերները ցույց կտան, որ ոչնչացումը դեղի ունեցած է ապրիլի 12-ին հունիսի 18-ը ժամանակահատվածին։ Սա երկրորդ պատմական քերեսմանատունն է, որ ավիրվել է Ֆիզուլի Շուշի նոր կառուցվող ճանապարհի երկայնքով մեծ թաղերու քերեսմաններեն ետք։ Գովգասի ժառանգությունը Ադրբեջանի իշխանություններուն կոչ ուղղի դադարեցնել քերեսմանատներու ավիրումը։ Արևմտյան Հայաստանը խիստորեն գտադաբարդե պետական վանդալիզմի այս դրսևորումը և գոչ կուղե միջազգային կառույցներուն բացաչք նհատական դալ Ադրբեջանի հակամարտկային քաղաքականությանը։ Մեծանուն կոմպոզիտոր, թաշնագահար, մանգավարժ, խորհրդային միության և ՀԽՍՀ ժողովրդական արտիստ Արնո Բաբաջանյանի ծննդյան 100-ամյակին նվիրված հոբելյանական միջոցառումներ ու շրջանակներուն Հայաստանի Պետական Ֆիլհարմոնիան, Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության Հովանիի ներքո գիրականացնե Բաբաջանյանը Երևանում համերգային նախագիծը։ Այնտեղ կունենա հուլիսի 3-ին 9-ը։ Արմենպրեսի հաղորդմամբ նախագիծի շրջանագին Հայաստանի Պետական Ֆիլհարմոնիան մայրաքաղաքի շարքահրապարակներու և այքիներու մեջ կգազմագերբե 6 բացօթյա համերգներ։ Համերգներու ընթացքին կներկայացվին Արնո Բաբաջանյանի ստեղծագործությունները։ Միջոցառումները կիրականացվին Գետրոն վարչական շրջանին մեջ, Արնո Բաբաջանյանի արձանի հարագից տարածքին, Նոր վարչական շրջանի Թաթուլ Գրբեյանի անվան սփոսայքի, Շենքավիթ վարչական շրջանի Քարեկին նշտեի հրապարակին, Երեպունի վարչական շրջանի Վարդավարի լիճի հարագից տարածքին և Աչափնյակ վարչական շրջանի Թումանյանի անվան սփոսայքին մեջ։ Հարկերի հայրենագիցներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստանգերությունը գշարունակ է իրազեկել ցեզ մեր հայրենիքի և անոր սահմաններեն դուրս տեղի ունեցող քաղաքական, հասարակական և մշակութային իրադարձություններու մասին, բարբերաբար կներկայացնե և գլուսապանե մեր հազարամյակներու պատմության հարուստ մշակույթը։ Արևմտյան Հայաստանի մասին ուրիշ որտեղ են կարող եք ստանալ այս կան հարուստ տեղեկություն, եթե ոչ մեր հերուստանգերության են և գայքեն։ Ուրեմն եկեք միասին ապահովենք Western Armenia TV-ի մշտական եթերն ու երկար գյանքը, որու համար անհրաժեշտ է ձեր աջակցությունը ու մեր բոլորիս համախմբվածությունը։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք կանցասար համույթ Անտրանիկի ստեղծագործությունը։
Նեսարովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։